Երկչուհի Եվա Ռիվասը վերջին շրջանում բավականին ակտիվ է սոցարտակներում։ Երկչուհին կարողանում է այնպիսի գրառումներ կամ լուսանկարներ հրապարակել, որ աժոտաժ առաջանա համացանցում։ Օրերս նա արխիվային լուսանկար է հրապարակել փոքրիկ երեխաների հետ և մակագրել է։ Երբ ես հրապարակել էի այս լուսանկարը, մակագրել էի. «Ամուսնություն? Չէ, չեմ լսել»։ Իսկ հիմա ուզում եմ խոստովանել, որ շատ եմ ուզում երեխաներ ունենալ։ Ուզում եմ 5 տղա, իսկ վերջում 1 արքայատուստր։ Ինձ մոտ վաղ հասակից է արթնացել մայրական բնազդը, բայց հիմա դա ինձ տանջում է։ Տխրում եմ, որ իմ 6 երեխաները ստիպված են այդքան երկար սպասել մայրիկի հետ հանդիպմանը», գրել է երկչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։